Պարոն Պետրոսյան, մեկ անգամ չէ, որ առիթ եք ունեցել քննադատելու իշխանությունների գործելաոճը, հատկապես արդարադատության համատեքստում։ Այս անգամ ինչ ակնկալիքներով եք, օրինակ, այստեղ դատարանի բակում, ինչպիսի հանգուցալուծում ակնկալել, եթե բոլորը այսպես գործին ծանոթ շրջանակները պնդում են, որ այստեղ գտնվողներին նկատի ունեն, որ գործը շինծու է եւ կապ չունի իրավաբանության հետ։ Տեսեք, առաջին մեղադրանքը լրիվ հիմնազուրկ էր, որովհետև կարծիք արտահայտելու համար մարդուն կալանքի վերցնելը դա հակացուցված է ոչ միայն սահմանադրությամբ, այլև Եվրոպայի խորհրդի իրավական ակտերով։ Հիմա մտածել են ինչ-որ ուրիշ բան, 296 հոդվածն է, փողերի լվացում, բացարձակապես ինքը կապ չունի այդ ամեն ինչի հետ, որովհետև այդ հանցակազմը, որ շարադրում է, այնտեղ երկար տեքստ է, մի հատ պոեմա գրված, այնտեղ ասում է հանցավոր ճանապարհով, իսկ անմեղության կանխավարկածի սկզբունքը սահմանադրության 66-րդ հոդվածի համաձայն ասում է անձը անմեղ է, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չի օրենքով նախատեսված կարգով եւ հաստատված չի դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հիմա Սամվել Կարապետյանի վերաբերյալ այդպես դատավճիռ կա, որ հիմա իրան բերեն մի հատ ուրիշ մեղադրանք փողերի լվացում ներկայացնեն։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է։ Քաղաքական հետապնդումը սկսել է հենց առաջին օրվանից, որովհետև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը 2012 թվականի բանաձևը հաստատել, որ կարծիք արտահայտելու համար մարդուն հետապնդելը, անհամաչափ վարչարարություն կիրառելը, անհամաչափ քրեական ներգործություն կիրառելը, սա նշանակում է քաղաքական բանտարկյալ։ Սամվել Կարապետյանը քաղաքական բանտարկյալ է։ Ես բարձրացնում եմ, թող սա ֆիքսեմ։ Ուրիշ տարբերակ ստեղ չկա։ Պարոն Պետրոսյան, քաղաքական հետապնդումները կարծես շարունակվում են նաև հոգևորականների նկատմամբ։ Հոգևորականների նկատմամբ էլ է շարունակվում։ Այսօր իրական հանցագործները դրսում ազատության մեջ վխտում են, ազատության մեջ կյանքը վայելում են, բայց հայրենանվեր մարդիկ այսօր անազատության մեջ են։ Սա է Նիկոլ Փաշինի Հայաստանը, նոր Հայաստանը, իր խելքին էլ բրդել է, ասում են չորրորդ Հայաստան ստեղծի։ Արա դու իբր երրորդ Հայաստանը խելքի բերեցիր, մի հատ էլ չորրորդ Հայաստան ես ստեղծում։ Պարոն Պետրոսյան, նկատեցի, որ Փաշին եք դեռևս օգտագործում, այսինքն Աղազարյանի հետ վեճից հետո։ Հա, ինքը իմ համար Փաշին եղել է եւ մնում է։ Նույնը Հովիկ Աղազարը, նույնը Երկոտանին, ազգային ժողովի մանդատակի, որը առանց ամաչելու, որ հարցնում է լրագրող, ասում են, չի չէ, հրաժարական տարի, ասում է, բա վարկերս ոնց փակեմ։ Այսինքն, այս մարդը ազգային ժողովին վերաբերում է որպես վարկատու կազմակերպություն։ Իր համար կապ չունի, որ ազգային ժողովը սահմանադրության համաձայն օրենսդիր մարմին է։ Ինքը ազգային ժողովին վերաբերում է որպես իր վարկը փակելու միջոց։ Նման մարդը ինչ գործ ունի ազգային ժողովում։ Հովիկ Աղազարի մասին է խոսքը։ Դե Նիկոլ Փաշինն էլ ընդհանրապես անելիք չունի իր տեղում։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։